Ընտանիքն ճանապարհն է, որով անցնում է եկեղեցին։ Իմացանք, որ վերահաստատվում է հայ կաթողիկ եկեղեցին Հայաստանում, եւ ուզեցինք մասնակցել, ասենք, պատարակի, եւ այսօրվա պես հիշում եմ, ապրիլ 3 էր, զատկական պատարակ էր, եւ երեխաների հետ, Բաքշադի ու Լիլիթի հետ գնացինք պատարակի, եւ ասում եմ, այ քեզ բան, իմ ծանոթ շարականներն են, Սուրբ Աստվածը, Սուրբ Սուրբը, մարմին տերունական, եւ հենց պատարակը վերջացավ, մոտեցա ներսես սրբազանին ու ասեցի, գիտեք, ես երաժիշտ եմ եւ ուզում եմ օգտակար լինել եւ ավելի, որպեսզի ներդաշնակ ու բարեհոգ լինի պատարակը, շատ ուրախացան։ Եվ այդպես սկսվեց կապը ու շաբաթօրերը փորձեր էինք անում։ Հասանք այնտեղ, որ մինչև երգչախումբ եղավ աղջիկների, եւ բնականաբար արդեն սերնդափոխություններ լինում, աղջիկները ամուսնանում էին։ Հետո արդեն եկավ ժամանակը, որպեսզի ունենանք պրոֆեսիոնալ երգչախումբ։ Եկեղեցում մենք հանդիպում ենք Հիսուսի հետ, Աստծո հետ, Սուրբ Պատարագի ժամանակ մենք հանդիպում ենք նույն զոհի հետ, որ տեղի ունեցավ սրանից 2000 տարիներ առաջ Գողգոտայի վրա, որ Հիսուսը իր սիրով իր կյանքը տվեց մեր համար, մեր մեղքերի համար, եւ առաջի հերթին, երբ որ գնում ենք եկեղեցի, մենք սպասում ենք, որ պիտի հանդիպենք Հիսուսի հետ, հանդիպենք Սուրբ հաղորդության խորհրդի մեջ, եւ ստանալով Հիսուսին, իր հետ հանդիպելով, հարստանում ենք, բարեկամանում ենք եւ փորձում ենք, ինչ կան որ հնարավոր է այս կյանքի դժվարությունները իր հետ միասին անցնել։ Եվ երբ որ ես հետ եմ նայում եւ ուզում եմ հիշել, երբ որ առաջի անգամ ստացա Սուրբ հաղորդություն, դա մի հուզիչ պահ էր, շատ հուզիչ էր։ Բավական ժամանակ պատրաստվեցի, որպեսզի հասկանամ, ում հետ եմ հանդիպում։ Եվ երբ որ դու ստանում ես ամենակերագույնը, փորձում ես, ասում ես, Աստված իմ, դու գալիս ես իմ այս անարժան սրդի մեջ, իմ ինչով կարող եմ ես այդ ամեն ինչը փոխադուծել, եւ մտածում ես, որ ինչով կարող ես, եթե Աստված քեզ տվել է այդ շնորները, դու պիտի փորձես, ինչով հնարավոր է փոխադուծես։ Շատ կարեւոր է դաստիարակության մեջ հոգևոր գործոնը։ Ճիշտ է, մեր ծնողները այդ սերունդը շատ դեպքերում եկեղեցուց կտրված են եղել, բայց ընտանեկան դաստիարակությունից, այսինքն մեր պապիկներից, տատիկներից փոխանցվել է այդ կիրթ լինելու սկզբունքները, այսինքն սերը, հարգանքը, երեխաների նկատմամբ ուշադրությունը մեծերի կողմից եւ ընդհակառակը երիտասարդների երեխաների հարգանքը եւ ակնազանքը մեծերի նկատմամբ, այդ դաստիարակությունը փոխանցվել է, սակայն դա քիչ է։ Երբ որ արդեն դու Քրիստոսին ճանաչում ես կամ այդ ուղու վրա ես, դու այլ աչքերով ես նայում այդ ամենին, եւ պարտավորված զգալով փոխանցել մադաղ սերունդին կամ մեր հարազատների շրջապատում այդ ամեն ինչը, դու միաժամանակ պետք է գիտակցես, որ Հիսուս ինքը իր քարոզները, իր առակներով բացատրությունները երբեք հարգադրանքով կամ դոգմայի ձևով չէր ներկայացնում։ Ինքը մարդկային լեզով էր ներկայացնում եւ ասում էր այդ խոսքը, որ նրանք, ովքեր ականջ ունեն, կլսեն,
համոզված են եւ այնտեղ որտեղ կա հավատքը մեր քրիստոնեական հավատքը, մաքուր հավատքը, ոչ այսպես ասած ինքնուս մեղնաբանություններով կամ կողքից եկած, դա ընտանիքի, առողջ ընտանիքի համար, եթե հիմքն է, հիմքն է, նաև մարդկանց անձնական օրինակը, այսինքն հավատքը նաև պետք է ապրես, կյանքում պետք է գործ դնես, այդպես փոխադարձ երկու ուղղությամբ այսպես երթևեկություն է դա, դա միակ օրմանի չէ, դու ընտառաջ ես գնում եւ ստանում ես եկեղեցուց նոր շնորներ։ Հնարավոր է կյանքի բոլոր դժվարությունները եւ պարտությունները հաղթահարել սիրով, համբերությամբ եւ միասին։